Մայիսի 15-ից 17-ը ոստիկանության հրաձգարանում անցկացվեց հրաձգության առաջնություն, որին մասնակցում էին Հայաստանի Հանրապետության ոստիկանության 29 ստորաբաժանումների հավաքական թիմերը և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանության թիմը։ Առաջնության բացմանը մասնակցեցին ոստիկանության պետի տեղակալ, ոստիկանության գեներալ լեյտենանտ Հովանես Հունանյանը, ոստիկանության զորքերի հրամանատար, ոստիկանության պետի տեղակալ գեներալ-մայոր Լևոն Երանուսյանը, հասարակական կարգի ապահովման վարչության պետ, ոստիկանության գնդապետ Աղասի Կիրակոսյանը։ Առաջնությունն անցավ թեժ մրցապայքարում։ Ոստիկանները ցուցադրեցին իրենց պրոֆեսիոնալիզմը, թիրախը խոցելու վարպետությունը։ Հաղթողներն արժանացան տարբեր խրախուսանքների, պարգևատրվեցին համապատասխան կարգի դիպլոմներով ու մեդալներով։ Դիմային առաջնությունում հաղթող ճանաչվեց ոստիկանության զորքերի թիմը, երկրորդ տեղը նվաճեց քրեական հետախուզության գլխավոր վարչության թիմը, երրորդ տեղում կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության թիմներ։ Նշենք, որ ոստիկանության օպերատիվ ծառայողների մասնագիտական ունակությունները կատարելագործելու նպատակով Հայաստանի Տակտիկական Հրաձգության Ֆեդերացիայի կողմից ոստիկանության հրաձգարանում պատրաստվել են կրակադաշտեր։